Սիրելի հայրենակիցներ, ճիշտն ասած, այս վերջի ժամանակներում արդեն ոչ սիրտ ունենք, ոչ տրամադրություն. Շատ անգամներ հարցնում են, ինչու չենք խոսում. Մենք չենք խոսում, մենք գործով ենք զբաղվում. Ուղղակի այսօր ուզեցա մի փոքր կիսվենք հայ ժողովրդի, մեր ազգի հետ, Հայաստանի ցավով, Արցախի ցավով տառապող մեր ազգաբնակչության. Ես չեմ ուզում տարանջատել ազգային փոքրամասնություններին, Եզդին ախպերներին, ասորիներին, ովքեր մեր հետ կողք կողքի 90-ականներից սկսած Արցախյան ազատագրման համար պայքար են տվել մինչև այս վերջի պատերազմը. Ճիշտն ասած, այս մի քանի օրը այն ինչ որ կատարվում է Երևանում արդեն սկսել է մարզելում այս անհնազանդությունը։ Գիտեք, ես մի փոքր ուզում եմ հետ գնանք մի տարի առաջ, երբ որ մենք սկսեցինք, երբ որ ասեմ այսպես, գլխավոր գերագույն չարիկը հայտարարեց ազգային ժողովում, որ մենք կունենայինք այն, ինչ ունենք հիմա առանց զոհերի, դա շատ մտահոգեց մեզ, ու մենք դուրս եկանք պայքարի, մենք հովազներով դուրս եկանք պայքարելու չարիքի դեմ, այսպես ասած, ավելի ճիշտ կոչեմ սատանայի դեմ, ու հանկարծ երկրորդ օրը հայտնվեցին խորհրդարանային ընդդիմությունը ու այդ շարժումը վիժեցրեցին։ Այսօր մենք տեսնում ենք նույն պատկերը լույսը, որ երիտասարդությունը, մեր ուսանողությունը մեզ, ճիշտն ասած, այս տառապանքի մեջ, այս տանջանքի մեջ, Արցախի այս վիճակի մեջ ուրախացնում է մեր երիտասարդությունը, որ ոտքի ականգն է չարիքի դեմ, բայց ես ուզում եմ դիմեմ, նախ խնդրում եմ, որ տարածեք, որպեսզի ես իմ զրույցը հասնի խորհրդարանական ընդդիմությանը, որ մի տարի առաջ մենք օպերայի հրապարակում, երբ որ հավաքվել էինք ես բոլոր, համարյա բոլոր պատգամավորներին, այդ ժամանակ ասում էինք, լսեք, ամենակարճ հեշտ ճանապարհը, եթե մենք ուզում ենք ինչ-որ բան փոխենք երկրում, դրեք ձեր մանդատները, առաջացրեք սահմանադրական ճգնաժամ խորհրդարանում և գնանք նոր ընտրությունների։ Այն ժամանակ մեզ ուզում էին համոզել, որ չի լինի այդպիսի բան։ Մեկ տարի առաջ, եթե մենք մեր այս կոչված խորհրդարանական ընդդիմությունը լսեր մեր հորդորները, դնեին մանդատները իրանց տաքուկ տեղից, իրանց պարգևա վճարներից և աշխատավարձերից հրաժարվելով դնեին իրանց մանդատները, մենք ունենայինք ազգային հայրենասեր առաջնորդներ, ովքեր կառաջնորդեին մեզ, և այս վիճակը չէր լինի։ Հիմա նույն կոչ անում եմ, այնտեղ որ հավաքվում են հազարավոր երիտասարդներ, այսինքն այս նույն ընդդիմությունը, ովքեր իրանց առանց ժողովրդի ընտրության ինչ-որ կոմիտե ձևավորեցին, այդ կոմիտեի մեջ չգիտեմ ովքեր նորից ներգրավվեցին, և այնտեղ անհասկանալի անցյալ ունեցողներ, ովքեր անգամ Հայաստանի Հանրապետության, այսինքն իրանց դեմքը երևաց երկու տարի առաջ, երբ որ նախկինների, այսպես կոչված, որ կոչվում են նախկինների ցուցակներով եկան դառան պատգամավորներ, և այսօր չեն հրաժարվում իրենց բրոնից, մանդատից, և երեխաներին հանում են ուսանողներին, ոստիկաների հետ բախումների, ծեծելու, ջարդելու, ու որ չհրաժարվեն իրանց մանդատներից, տաքուկ տեղերը նստած, հիմա ես կոչ եմ անում երիտասարդներին, հրապարակում հավաքվող բոլորին, մի այձայն, այն որ կոչ ենք անում Նիկոլ Հեռացի, ես դրան կողմ եմ, մի անշանակ առաջի օրվանից միջև պատերազմել, լուսահոգի եղբայրս պայքարել այդ չարիքի դեմ, և պատերազմի ժամանակ, պատերազմից հետո մենք ենք պայքարել այդ չարիքի դեմ, հիմա նորից պայքարում ենք այդ չարիքի դեմ, սա մեր վերջի շանսն է, սա մեր վերջի պատերազմն է, նախ կոչս բոլոր երիտասարդներին, որ զգոն լինեք, որտեղ գալու է այդ չարիքը, այն ինչ որ կատարվավ Արցախ աշխարհում, կատարվելու է Հայաստանում, դրա համար նորից կոչս
Այն ժողովուրդը, ովքեր հավաքվում են հրապարակում, բեմի վրա կանգնած պատգամավորներին եւ խորհրդարանական ընդդիմությանը ստիպել տալ 24 ժամ ժամանակ, ինչպես ասում ենք Նիկոլ, քեզ ժամանակ, որ դու հրաժարական տաս, նույնը տալիս ենք ընդդիմությանը։ Ես հիմա ասում եմ Սև Հովազների անունից, ընդդիմությանը, դրեք ձեր մանդատները եւ մեր նման որպես հասարակ մարդիկ, եթե ձեր մեջ կա այսքան հայրենասիրություն, եթե դուք հիմա չեք պահում Նիկոլի աթոռը, դրեք ձեր մանդատները մեր նման որպես հասարակ մարդիկ, դուրս արեք պայքարի։ Մենք ձեզ չենք ընտրել կոմիտեի անդամ, դուք ինքնակոչ եք եւ նորից եմ ասում, դրեք ձեր մանդատները, առաջացրեք ճգնաժամ, սահմանադրական խորհրդարանում ճգնաժամ։ Եմ մենք կգնանք նոր ընտրության, թե վախենում եք չեք ունենա նորից մանդատ, վախենում եք, որ կգան նոր ուժեր, հայրենասեր ուժեր, եւ ձեր պապաների թալանը, քանդածը կբացահայտենք։ Մենք անելու ենք, մենք կռվելու ենք միջև մեր վերջի արյունը, մենք պայքարել ենք, մենք պարկենք մեր նահատակներին, մենք պարկենք 100 տարի առաջ 1.5 միլիոն նահատակներին ենք պարկ, մենք պարկենք արցախյան բոլոր պատերազմների նահատակներին, եւ պարտքի զգացումով մենք պայքարելու ենք միջև վերջ։ Նորից եմ ասում, Հովազները, Սև Հովազ ջոկատի եւ ռազմահերենասիրական հասարակական կազմակերպության անունից կեղծ ընդդիմության ասում եմ, դրեք ձեր մանդատները։ Եթե չտնեք, այս ամբողջ շարժումը թեքելու ենք ձեր կողմ, դրեք ձեր մանդատները։ 1 տարի առաջ եթե դնեիք, այս փորձանքը չեք գա մեր գլխին, եւ իման ասում եմ ձեզ, եթե այսօր չանեք այդ քայլը, 1 տարի հետո մենք Հայաստան չենք ունենա։ Այսքանը, սիրելի ժողովուրդ, խնդրում եմ, որ տարածեք, որ ամբողջ փողոց դուրս եկած երիտասարդությունը, բոլոր մարզերը, բոլորը, ովքեր Հայաստանի ցավով տարապում են, պահանջեն այսօր երեկոյան բեմին կանգնած ինքնահռչակ կոմիտեի անդամներին, ամեն մեկը մեկի տակ պարկած տարբեր տերեր ունեցող մարդիկ են, կոչ ենք անում այսօր դնել մանդատները, միանալ հասարակ ժողովրդին, ստեղծել ճգնաժամային կառավարում, գնալ նոր ընտրությունների, եւ ես համոզված եմ, որ Հայաստանը կունենա ազգասեր, ազգանվեր, հայ, հայասեր, ընտանիք սիրող, հավատ սիրող, կրոն սիրող, եւ մենք մեր հավատով կքայլենք եւ կպահենք մեր Հայաստան աշխարը, ու նորից կնվաճենք մեր Արցախ աշխարը։ Աստված պահապան, Աստված պահապան հայ ազգին, Արցախ աշխարին, համայն հայությանը, Աստված պահապան ձեզ։